Amen. Միանշանակ բանվարչապետ մեր ծրագրերում կա, մենք կառավարության որոշման դաշտ ենք բերում Էմփուլում, երբ որ բոլոր անհրաժեշտ փաստաթղթերի հետ կապված աշխատանքները ավարտված են, բայց Մեծամորի թանգարան արգելոցը այո հսկայական պոտենցիալ ունի, եւ հանրահռչակման իմաստով էլ պան վարչապետ այսօր այս տարի իրենք շատ հետաքրքիր ցուցադրություն էին իրականացրել մետրոյում, այսինքն շրջիկ ցուցադրություն էին կազմակերպել Մեծամորը, որպեսզի նաեւ համ իրազեկվածություն բարձրացնեն, համ ավելի շատ ուրեմն հնարավորություն ունենան այցելուներ ներգրավելու, եւ պիտի ասեմ նաեւ, որ գիտեք, այս տարի մենք փոխեցինք տոմսային գնային քաղաքականությունը, որը բերել է նրան, որ հենց մեր արգելոց թանգարանների մասով մենք ունենք սեփական եկամուտների ավելացում նախորդ տարվա համեմատ շուրջ 50%-ով, այսինքն էապես նաև կարող եմ ասել, որ ընդհանուր մեր արգելոցների միջև 12 տարեկան մենակ երեխաները շուրջ 70,000-ն են եղել այս պահի տվյալների դրությամբ, եւ մենք դեռ ամփոփում ենք տվյալները, կհասկանանք նաեւ, բայց իրոք հսկայական պոտենցիալ կա։ Հիշեցնեմ հարգելի գործընկերներ, որ մենք թանգարանների տոմսերը, այսինքն մուտքը մինչև 12 տարեկան երեխաների համար դարձրինք անվճար, իսկ մյուսների համար սկսվում է 1000 դրամից, ճիշտ է, նախկին 100, 150, 50։ Նույն Մեծամորում 60 դրամ էր մուտքի տոմսը։ Դրա համար էլ մարդ չէր գնում։ Չէ, նոր չեմ ասում։ Ասում են 60 դրամ, 60 դրամ որտե՞ղ է ճարեմ, որ տոմս առնեմ, չէ՞։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Արդարության համար պիտի նշեմ, որ նախարարության գործընկերները ավելի մեծ թվով առաջարկել էին ներկայացել քննարկման, որոշեցինք այս փուլում առանձնացնենք առավել կարևոր երեքը, բայց կշարունակենք։ Լավ, շատ դե գո